Amen. Christos Haliav Imerelot. Christos Haliav Imerelot. Գիներ կացին, ոչ թե հարություն վգալ լալու,
Văste aici și avedișvă, lor marde, lor, anum gândum de hurge, taim, vorbește o zein, Iisus în marmină, partea caduciună, vor nahor por ce ingă țadune. E maha, ireț băda duchim, himnagan, gorisă, e de mapar, acmeț carne, vor caragin vraie nici pescri. Ye yer kdesnek vor nes gmtnen karakror vater yev aynder reshakner irents kaveden vor khatsetsyal Khristos aynder che ayn harutyun arade yev ichves aysorva avedaranin mech kartatsvetsav tsezi margos avedaranen aysqets ganay gsel yelan yev pakhan sarsapahar yerpov kher manen yev voch megun pamtsisik gse avedaranen Եվ գրցան հարակյաններում երկար եւ սեր եւ բնականաբար հարակյաններուսին այս կանանք ինչ կխոսին, երկար տեսնեն բադահատ ինչ է։ Եվ Պետրոս եւ Հովհաննես արակ կերպով գուկան կերեսվան, եւ Հովհաննեսը երկասարդը առաջին ու գուկա, սակայն վախնա ներս գնային ներսի մտնեն։ Պետրոս եւ որ գհաստի միասին ներս կմտնեն։ Եվ գտեսնեն այնտեղ, որ Հիսուսի բադամված, ուրեմն գդարները, գդորները մեկ կոմ ծրված են, իսկ Հիսուսի գլուխը ծածկող լացը ծանլված ուրիշ կողմը։ Եվ Պետրոս գսի ամիդարանիչը զարմացավ, թե ինչ գտնար եղածուլավ։ Միշտ էր գսե Հովհաննես դեսավ և հավատաց։ Սիրելիներ, երկուք նան նույն բանը դեսավ, մեկը չգրծավ գտնելու բանալին, միշտին ուղերին և հոգին պանալիները պացվեցան և անիկը հասկծան, թե դերը ինչ ասել ուզեր, թե ինքը միտի չարչարվեր, ներեքոր, խացվեր և ապահարություն մի դարդեր։ Հոգեկան մտային այդ կեր բարանապողությունը հետևապած, ամեն մեկը իր ժամանակին, իր ծևով գտուներ, Մարիամ Մագդալենացին չեն դանցնալ Հիսուսին, նկարդեր, որ մարմիզվանն է, և անգեքը խնդրեր, որ եթե Հիսուսի մարմին անգար ասեր, ասեր, որ ուր ծրված է։ Եվ Հիսուս այնտեղ մեկ բան է դիտան չէ, մի են, Մարիա, մեկ բան, անունը, ճիշտ այնպես ինչպես Հիսուս ասեր Հովիվը, և որ դիտան չէ իր ոչխարներուն, անուն գճացնան Հովիվին ձայնը և գհետևին անուն։ Մարիան անմիջապես փոքի սիրտը դուրերը կբացվի, կթարնա և գսե Վարդապետ, Ռաբունի, որ Վարդապետ կթարնի։ Եվ այնտեղ է, որ Մարիան կանծաթարնա, որ Հիսուս իսկապես հարություն առաջել։ Եվ դագավին մենք պատմություններ ենք իրենք, որ Թոմասը մեզ մեր շատերում մեզ աս մարդիկ ինչ պարապաներ կխոսիք կսեն, ասոն իրենց աչքին երեքսատ է, ես պետք է ոչ միայն դեսնեմ, ոչ միայն լսեմ անոր ձայնը, այն այլ շոշապեմ անոր մարմինը և վերքերը, որպեսի խինտամ, որ անիկա երևակայական հոգիմը չէ ատպես, որ երևնա։ Եվ ավետարանի չգսե, որ քիրության բոլոր օրենքներում հակարագն է, ծուր բադուհան քոց է գսե, հանգած Հիսուսը երևսավանը։ Այդ երևնալը բարձ երևնալ չէ, և դիշտ Թոմասին աչեր մգինա Հիսուս, և դխոսի և գսե Թոմաս եգուր, շոշապե իմ ծերքերուս վերքերը, շոշապե իմ գողս անդեղ որդեղ նիզագը տակեք, և դես, որ ես իսկական եմ նամբոչ, և Թոմաս անդեղ զուգի ուկա, և գնդունի իր հարությալ դիրոչը, գերվարարապողություն այսպես իրենքներ կամաց կամաց, ալիկ ալ ալիկ
as machot yevdgar ashaget kelu metchertar gedarazvi mitchevor metrosar vor pakhazer Jesus tsikazer yerega kapuratsader yer direngse Jesus yerevnalo chivom metrosi desiresis ayovse yer yerega kam Jesus kigetne gardes fishetsilov iren shi yerega kam tamajanatsu lali Ode bir pamuk şey, ay panim der de tigam gitme. Ke Petros ise o der tüm gides var yeskezi gisiler. Ede va parkese bir koçvar nerus sodis, kulemin hov vey ise. Ke vas dıgar Petros arakyanı, as gel barana pokutyam, tarçi karol çevolma. Nor martma, nor araraz gitarna, ignal, bir konol, Ես պայմերնալ, քույրերնալ, եւ աշոն ամեն մեկը արդյունքի գորուններ որպես կերտան քարոզելու աշխարհի չորս կողմերը իրեն ցերկը ունենալով ոչ մեկ դրամ, ոչ մեկ շուր, միայն միրոց խոսքը եւ իրենց հավատքը հարության Քրիստոսի մասին։ Այդ հավատքն է, որ գերբարանափոխել ամբողջ հին ժամանակաշրջանի հրոմեական գաշությունը և անգե անգով։ Այսնույն հավատքն էր, որ սիրելիներ, մենք Հայաստանյանց եկեղեցին ինչ հարավոր անցյալ, օրհնված անցյալ ունինք, այս առաքյալներեն երկուսը եկան և քարոզեցին Հայաստան աշխարհ, անորամար մենք մեզ կգոչենք առաքելական եկեղեցի, այդ առաքելականությունը արմատներեն գուգամեզի։ Եվ ասիկա բանիրմն է այն ժողովրդին, որ ոչ միայն առաջին թարուն առավ այդ հավատքը, այլ նաև չորրորդ թարուն սկսվին այդ հավատքը առաջինը լալով ողջ աշխարհի մեջ պետականորեն ասկային երբով իր հավատքը թարցուց Քրիստոսի փեռած այդ լույսի ուրեմն պայքարի հոգին, որ մտավ ամեն մեկ հայ հոգին մեջ, Եվ նույնիսկ Սուրբ Գիրքը հայերենով սկսավ փարփարի մեջի 5-րդ տարեն, և անգերով արդանանցով և դագավին շերուն այն ժողովուրդը միշտ դիրոց խաչը փարձը բռնած, խաչը, որ դարաբանքի և չարչարանքի նշան է, մահվան նշան է, այդ նշանը դիրոցը հավատքի միջոցով թարթուր փրկության, զորության, Եվ նույնիսկ հաղթանակի նշան, եւ թարելով այս ժողովուրդը, թարելով, միանալով այս խաչի խորհրդին, սերուն առաջ գնաց, փոխանցելով, հասցնելով այդ հավատքը մինչև մեզի այսօր Ավստրալիայի այս հեռավոր ափերը։ Շատ հեռու գնացեք, որ Ավստրալիա եկանք, հանգիստ երկիրն է, մենք այստեղ այլևս հանգիստ լինելու եկացինք։ Եր ուրիշ բաներու մասին մտադելու պետքությունը չունենք։ Գրնալ որ ասկե 60-70 տարի առաջ այս երկիրը քրիստոնյա է։ Սակայն այսօր սիրելիներ, այս երկիրը ինչ որ է, հակառակն է քրիստոնեական դրոնքին։ Եթե հերոստատեսի լպանակ, ռադիոներ լպանակ, այնտեղ է միայն, եթե այդ քրիստոնեության մասին փամը բիզվի, անի հակառակ է։ Հերևապար մենք ոչ միայն արդում մի դրլանք, ինչպես միջին արևելքի մեջ էին։ Այնտեղ իսլամությունը ձևովը մեզի համար բարդեշ մներ, և մենք գիտակցեինք մեր հավատքին, և անոր համար պայքարեինք, և մեր հավատքի սկզբունքները փարչը կպահեին։ Այսօր այդ վտանգը չի գա, և անոր համար մեր զենքերը վարձրացեք, իսկ սատանան դիշտադոր կսպասեք, որ մենք դգարանանք, և իր այդ մեր այդ դգարությունը սատանան օգտագործել է մեզիքը։ Եվ եթե մենք դգարձենք, որ այստեղ ըլելիք չունինք, շատ ավելի ըլելիք ունինք, քան թե միջին արևելքի մեջ։ Որև այստեղ ձեզի ամեն միջոցներ դված են, որպեսզի դուք եկեղեցի չկաք, որպեսզի դուք ավետարան չկարդաք, որպեսզի դուք Քրիստոսի պատկանին չերևեք, Եվ ադիկա զուլությունը և անտարբերությունն է։ Խոսքը երկե
այս սերուցին մեջերուն համար չէ, ոչ այդ փոքրիկներուն համար է, որոնք չեր զավակները կամ չեր տորդերը։ Ոդև անոնք ու էղները գլվան, բրեն ու ոշին, ծպրոցներեն սկսան, որ ամեն ինչ վզիգը իրամունք ունի ընելու, և հանդարդ մեր ծնողները կարտես մոր կրտմը կտացեն, սկսեն է վզիգներում մեր չէ սկնան, վզիգները պետք է ընել ինչ որ ուզեն, բայց այդ վզիգը ինքը իր պարին կիդե, ինքը իր լավը կիդե, այդ գիտակտությունը չունի այդ վզիգը, այդ վզիգին ճիշտ ճանապարհին մեջ ծնողը, ծնողները պիտի ըլլան։ Եկեք դեմը գա, որ ոչ պիտի ըսեք, ատիկա ոչ պիտի ըլլան։ Սկսելով շոկոլայեն և դագավին ուրիշ բաները, որով կրնան այդ վզիգները բոլորովին ճամպայեն հերացնե։ Ժամանակին մեր դուներուն կամ մեր թաղերուն մեջ մենք հանգիստ էինք, ապա ով էինք, վզիգները, փողոցները գրնային խավրալ, վախմը չիգար, այսօր եթե մեր զավակները, ոյ է մեր վանգյանը մեր աչկեն, եթե դուր շլանը սկսիք մետ ողպիլ, թե ինչը, ոտեք այն կար չարություն կար դուրսը, բայց ոչ մի այլ դուրսը սիրելին է, չար այսօր եկած մտած է մեր դունը, որ մեր միջնապերտ է, մեր դունները նալներ, այդ ամբիտան հերոստատեսության և դագավեն այդ ծերքի գյաջեքներում է չոսավ, որով չարը գմտնե և մեր զավակներուն ճշմարիտ ուղի են հերու գտամի։ Ամեն մեկ պարկեն դուք որ մեր ծնող պիտի քիտնակ, որ չեր զավակները ինչով կսպապի, որ մեր սիգարողանակ անոնց ճիշտ ուղության վրա ծնել։ Ինչ որ դուրսը, ինչ որ ուրիշ ընտանիքներ գրնան ընել, մեր ընտանիքները պետք չէ մեր ընտանիքը։ Ես չեմ ասել, որ Ավստրալիայի մեջ ամեն ինչ քեշ է։ Մենք փոխանակ լավ բաներ առնելու, լավ բաներուն հետևելու, ինչ որ թյուրին է, ինչ որ չար է, ադորգ է հետևին։ Եվ կգարձենք ասիկա ազատություն է։ Այդ ազատությունը վերջի վերջո սիրելիներ մեր դունը պիտի պլե։ Հետևաբար դուք չեզմե ամեն մեկը արդուն, ինչպես սպարազինված Քրիստոսի խոսքերով, դուք արդուն բահանքները միրելակ հայ եկեղեցին, հայ աշխին և հայ ժողովրդին։ Եվ դագավին, եթե պետք է ձեր Քրիստոսավայել կյանքով, օրինակ պիտի ծառայեք մյուս ավստրալիացիներուն, թե քրիստոնյա լավ այսպես կնշանակե, քրիստոնյա լավ լավ ավստրալիական քաղաքացի լավ կնշանակե, այս ավստրալիով ամեն մեկ բանին, տնտեսական, ուսումին, ամեն ինչի մեջ քերազանցելով, սակայն նաև հարյուրական բարձր ստուսմունքներով։ Այստեղ է, որ մեր հիմնական ներդրումը իմաստավորությունը ունենա սիրելի է։ Բարձր ուսում արգողներ կամ դնդեսական շատ տեքստվողներ կամ նորություն ունողներ ուրիշներ ալկա։ Սակայն ուրգը բարձի աղը քրիստոնեական հավատի այդ աղն է։ Եվ մենք պետք է թարնանք այդ աղը, որտև եթե աղը ինչպես լսե ավետարանը, իր աղի հատկությունը գործընցն է, ուրիշ տարիք պամը չունի այդ եմ, մենք դա գերտանք և գթարնանք ինչպես լսեն white trash, զիվիլ այսինքը, մենք այս բանը պետք է ըսկուշանանք մեր զավակներուն ճիշտ ուղի, ճիշտ ասիարակության վրացնենք, սակայն անիկա խոսքով չլա։ Ադոր առաջին օրինակը մենք մեր ընտանիքներում մեջ պիտի ընտրանք։ Այս երկրին օրենքները այո շատ ազատ է, և հանկարծ հարևեն եղող ունիս նոր ընտանիքներ կլսեմ իրար մեկը բաժնվին։ Եղբայր, դակավին նոր եկած եք աս երկիրը, սա ընտանիքի քայքայում ինչ կնշանակի։ Ընտանիքի քայքայում այդ խեր զավակները որում պիտի ծխեք տուն, քայլերը պիտի կան և պիտի ապրշտակեն անոն։ Ասորամար ընտանիք կազմեցիք, ընտանիք կազմիլը սրբության հետևիր կնշանակե, ընտանիք կազմելը մեր պարտականության գիտակցությունը կնշանակե, ընտանիք կազմելը միայն մեկ երկորվա սիրող խնդիրը չէ, որ այնգեր ու մեկ աչ կերտա և մյուսը ծախ կերտա, և եթե զավակներ նրդան ասված հասնի անում։ Ասիկա քրիստոնեական չէ սիրելին,
Եվ ասիկա ոչ միայն քրիստոնեական չէ, հայկական չէ։ Մեր հայ ժողովուրդը եթե այս ճանապարհներով երթա, չարին միտի ճարայե, եւ չարը միտի թլե մեր դուդը, հավատացեք ասում։ Եվ եթե մենք չգրնանք այսօր թեմը պայքարին, ես միտի նախընտրեի, որ եղերնի հատեն, մեր բոլորը չարթեին, ավելավ է բոլոր հայ դուդը ծվանդը վերանդե, կոնե մեր հավատքին, Եմ մեր հողերու վրանի չարտվեին, կատվե այն զողությունները, որ մեր նախտիկ արին, որ մենք թիմանան, որ մենք մնացորդաց էլ լան, մենք հայ զողությին հույսը էլ լան, ասոր թավաճաները ասուրդ եմ ամենամեծ հայուգանքնե Այդ հաղթանակը մենք լրջությամբ առնենք, սրբությամբ առնենք, բատվով առնենք, եւ գիտակցենք, որ այս հավատքը մեզի միայն փրկություն, զորություն եւ իսկական հավիտենական կյանքն ունի։ Հետևաբար իմ մաղթանքս է, որ մենք հարության դոնենք, ամեն մեկ դոնենք, դոնե դոն, մենք զորացնենք մեր հոգիները, մեր խոսումը եւ երկրումը որպես քրիստոնյա, որպես հայ ժողովուրդի մնացորդած, մենք վերանորոգենք, ուխտենք, որ հավատարին պիտի մնանք մեր նախտիած սուրբ հավատքին, եւ պիտի քալենք, եթե պետք է չարչարակներեն, կողքոտաներեն, սակայն միշտ հավատալով Քրիստոսի հարության, լույսի եւ կյանքի վերջնական հաղթանակին։ Ամեն։